zaten geçti. Tasat çetebe İşkan hakkında mev datakan hamakarka, usunatırlı hamak datasan hamda mantını yürüteyi usuna, ardından agrele, konkret mahkam ilanları hafta. Dostlar ama istor, işnasat mev hargarjan datafazistanı, yes hakkında o ait ilanları hafta mı ait pesek petki mana. Որովհետև ես չնստեցի մեր իրավական համակարգում արդանագրված իրավական խախտումների լուծումը որն է։ Եթե մենք ասում ենք, որ այդ խախտումները արել է ինչ-որ քննիչ գործի վարույթի ընթացքում, այդ խախտումները շարունակում են մնալ, որովհետև այն գործողությունները, որոնք ծնվել են այդ որոշման ուժում, շարունակում են իրականության մեջ լինել։ Հիմա մի հանգամանք։ Ամսի 3-ին, օգոստոսի 2008 թվականին ինչ մեղադրանք է առաջադրվում արդարադատությանը կոչենդոտելու 2018 թվականի օգոստոսի 3-ին ձեր ուշադրության հարցում դրան։ Դեկտեմբերին, նույն թվականի դեկտեմբերին մենք շատ պատահական իմանում ենք, որ նոր մեղադրանք առաջադրելուց հետո, ծավալը մեծացնելուց հետո իմ գույքի շարժակ, անանշարժ և արմնացածի վրա կալանք է դրված։ Որևէ մեկը մեզ դրա մասին տեղյակ չի պահում։ Համապատասխան պրոցեդուրաները քննարկված չեն և պահպանված չեն, և որ պետք է լավիրեն տեղեկացնեն դեմ և այլն։ Բայց զավեշ տվյալություն է կայանում, որ քննիչի որոշումը թվագրված է օգոստոսի 21-ով։ 2018 թվականի օգոստոսի 21-ին քննիչը որոշումը կայացրել է, դեկտեմբերի 11-ին ծավալը մեծացրել է մեղադրանքը, և անգամ, ասենք ասեմ, իրան բաներ չի տվել, ոնց ասեմ, ցանկություն կամ որևէ բան, թեկուզ նույն որոշումը թողի, ամսաթիվը փոխի, որպեսզի գոնե նոր ծավալով մեղադրանք առաջադրված և իրականացած որոշումը ինչ-որտեղ իրար հետ խոսեն։ Դրանից հետո, այսինքն ինչ ա տեղի ունենում, 21-ին օգոստոսի կայացնում ա որոշում, արգելանք դնելու իմ գույքի մասին, ոչ մեկ այդ որոշման մասին տեղյակ չի, ոչ մեկին չեն ուղարկում ի կատարումը, ուղարկում է միայն դեկտեմբերին։ Դրանից հետո էլ միայն հունվարին դնում են արգելանք իմ գույքի վրա, չի իմ մերձավորների գույքերի վրա։ Պարզ է, որ ակնհայտ այս ամբողջ պրոցեսը դատարանները չեն կարող անտեսեն և արձանագրել են իրավունքների խախտումը։ Հիմա դուք ռետորական հարցադրում, մեր գործող իրավական համակարգում այսօր այդ խախտված իրավունքների վերականգնումը ինչպիսի ձևով պետք է իրականանա, թե այնուամենայնիվ այնինչ-որ ես այսօր լսեցի, մենք արձանագրում ենք, որ այո, ցավոք սրտի իրավունքները խախտվել են, բայց դա եղել է միջև գործը դատարան գալը, հիմա դատարանում ուրիշ ձեր պետք է քննենք և ուրիշ հանգամանքներից պետք է երևի։ Ընդհանրապես այդքան, շնորհակալություն։